Իհարկե կարող է վեհափառը խոսել վարչապետի հետ, առավել ևս նաև ոմանց հանգստի գնալու թեմայով, եւ դրանցից մեկը կարող է լինել հենց Վազգեն Սրբազանը։ Իր մասին տարբեր ասեկոսեներ կան, կամ մի մասը նաև լուրջ խոսակցություններ են Թիֆլիսում իր ծառայության ժամանակ, Վիրահայոց թևում ինքը լուրջ խնդիրներ է ունեցել։ Ինչ խնդիրներ։ Էլ բարոյականի հետ կապված խնդիրներ, որոնք այնքան էլ համատեղելի չեն եպիսկոպոսի կամ արքեպիսկոպոսի կարգավիճակին, հավանաբար Վազգեն Միրզախայանը ճիշտ կլինի հենց իր հանգստի կոչվելու թեմայով վեհափառը վարչապետի հետ խոսի եւ ոչ թե վեհափառ հայրապետի։ Նախ հասարակության մեջ աջակցություն ունի վեհափառ հայրապետը։ Մենք այսօր տեսնում ենք թույլ պետության կողքին ուժեղ եկեղեցի, եւ այդ ուժեղ եկեղեցու լինելու փաստը նաև վարչապետին չարությամբ, նախանձով, ատելությամբ է լցնում անձնապես վեհափառ հայրապետի նկատմամբ, որովհետև վեհափառ հայրապետը կարողանում է իմաստուն կերպով այս դժվար ժամանակաշրջանում ղեկավարել եկեղեցին։